Հայաստանի համար Եվրամիության նախատեսած 2.6 միլիարդ դոլարից 1.6 միլիարդի փաթեթն ուղղվելու է 5 ծրագրի՝ ժողովրդավարության ամրապնդմանը, տնտեսության խթանմանը, փոքր և միջին բիզնեսի, էներգետիկայի, ենթակառուցվածքների ոլորտների զարգացմանը։ Եվրահանձնաժողովի հարևանության և ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվեր Վահրեի հետ հանդիպմանը վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կարևորել է խոշոր ներդրումային փաթեթի արդյունավետ իրականացումը և հավելել, որ արևելյան գործընկերության ծրագրի առաջիկա գագաթնաժողովը նոր թափ կհաղորդի վիզաների ազատականացման գործընթացին GSP+ համակարգի հետագա գործակցությանը։ Եվրահանձնակատարի և Մհեր Գրիգորյանի հանդիպման ժամանակ էլ կողմերն անդրադարձել են անցած տարվա ծանր մարտահրավերներին դրանց հաղթահարման ուղղված ծրագրերին։ 9-ից 10 միլիոն եվրո մարդասիրական օգնություն ենք համախմբել, որը շատ մոտ ապագայում կցուցաբերվի հակամարտությունից տուժած անձանց։ Ամփոփում ենք նաև 21-27 թվականների մեր երկկողմ տարեկան ծրագրերի շրջանակը, որտեղ նախատեսել ենք միջոցառումներ, որոնք առնչվում են Հայաստանի սոցիալ-տնտեսական վերականգնման և դիմադրողականության բարձրացմանը, կայուն և համաչափ զարգացմանը։ Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման հարցերով հանձնակատարի խոսքով այցի նպատակը տնտեսական և ֆինանսական ներդրումների այն մեծ փաթեթն է, որն իր հետ բերել է որպես նվեր հյուրընկալող հայկական կողմին։ Մեր ծրագրով սեղանին դրվում է 2.3 միլիարդ եվրո դրամաշնոր ամբողջ տարածաշրջանի համար, և ծրագրով հնարավոր է մեր միջազգային գործընկերների հետ միասին համախմբել առնվազն 17 միլիարդ եվրո ներդրումներ ամբողջ տարածաշրջանի համար։ Բարեփոխման կարևոր ոլորտներ, որոնց միջոցով առկա 4-ից 5 տարում իրողությունը կարող է զգալի փոխվել Հայաստանի համար, կլինեն աշխատատեղեր, աճ, ավելի ուժեղ ու դիմադրողունակ տնտեսություն։ Աջակցության ծրագիրը ներառում է տրանսպորտային կապերի բարելավում, հարավային շրջանների վերականգնում և դիմադրողականության բարձրացում, էներգախնայողություն, վերականգնվող էներգետիկա, թվային վերափոխում և աջակցություն փոքր և միջին ձեռնարկություններին։ Պետեկամուտների կոմիտեն ամփոփել է առաջին կիսամյակը և արձանագրել, կտրուկ ակտիվացել է կառուցապատումը։ Միաժամանակ հիփոթեքի սպասարկման տոկոսագումարների վերադարձի ռեկորդային ցուցանիշը գրանցվել։ Բնակարան ձեռքբերողներին հունվարից հուլիս բյուջեն արդեն իսկ վերադարձրել է ավելի քան 9 միլիարդ 739 միլիոն դրամ եկամտային հարկ, նախորդ տարվա 5.8 միլիարդի փոխարեն։ Եթե 2018-ին ծրագրից օգտվել է ընդամենը 3363, նախորդ տարի 9847 շահառու, վարկառուների թիվ այժմ հասել է 16101-ի։ Պեկից նաև տեղեկացնում են, երամսյակը մեկ էլեկտրոնային դիմում գրելիս այս ամսվանից պետք է նախապես ճշտեն, ինչ էլեկտրոնային հասց էի ուղարկել նամակը։ Օրինակ, իմ կողմից ձեռքբերված բնակարանը գտնվում է Ադոնց փողոցում, ես տեսնում եմ, որ իմ հասցեին ամրագրված է էլեկտրոնային հասցեն, տեսեք, հիպոթեք, Իջևան, Շնիկ, Թաքցրելիս, Կետերեմա, և հաստատվել ներկայացնում այդ էլեկտրոնային փոստի հասցեին։ Այստեղ անհանգստանալու կարիք չկա։ Եթե հիփոթեքի վարկառուն իր ապագա շենքը Պեկի նոր ցանկում չգտնի, նշանակում է ինտերնետային նամակի հասցեի փոփոխություն չկա։ Եկամտահարկի վերադարձի դիմումը պետք է ուղարկել նախկինի պես նույն մեյլին։ Կառավարության կողմից իրականացվող տոհմային կենդանիների ներմուծման ծրագրով Հայաստանը բերվել շուրջ 1100 գլխաքանակ խոշոր եղջերավոր կենդանի, որոնց 30%-ից ավելին լոռում մարզում են։ Ներկրվել են Աբերդին անգուս մսային ցեղատեսակը, ներկրվել են Ֆլեգվի ցեղատեսակը, Հոլշտին ցեղատեսակը և ղազախական սպիտակագլուխ ցեղատեսակը։ Ցեղատեսակի ընտրության հարցում պետությունը տնտեսվարողի առաջ որևէ սահմանափակում չի դնում, կարևոր է, որ կենդանին լինի 14-ից 17 ամսական էկ մատղաշ։ Կառավարությունը վարկը տրամադրում է 5 տարի ժամկետով, մինչև այժմ տոկոսադրույքը կազմում էր 2%, հիմա 0 է։ Էկոնոմիկայի փոխնախարարի խոսքով վերջին շրջանում ոլորտը դինամիկ զարգանում է, ծրագրերն էլ միտված են տնտեսվարողին օգնելուն, բեռը թեթևացնելուն։ Մինչև տարեվերջ Գյումրին կունենա կայարանամերձ նոր հրապարակ։ Հրապարակը, այգին, փողոցները հիմնանորոգվում են, աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Կառուցվում է ջրահեռացման նոր համակարգ, որը երկար տարիներ խնդիր է եղել հրապարակի և հարակից թաղամասերի համար։ Կիրականացվի կապիտալ ասֆալտապատում, կբարեկարգվի այգին, կգործարկվեն այգու շատրվանները և կտեղադրվեն նոր ցայտաղբյուրներ, նստարաններ, կանցկացվի լուսավորություն։ Որպես թանգարանային նմուշ այգի են տեղափոխել նաև Գյումրու ավանդական 19-րդ դարի շոգեքարշը։ Ամբողջ ծրագիրն իրականացվում է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի վարկային միջոցներով, ժամկետը 6 ամիս է։ Գյումրու այս հրապարակի վերակառուցման ծրագրի նախահաշվարկային արժեքը 363 միլիոն դրամ է։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 1.86%-ով եւ կազմել բարելի դիմաց $75.50. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսային գործակները թանկացել են 2.15%-ով եւ կազմել բարելի դիմաց $74.51. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 9-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 495 դրամ 77 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 587 դրամ 74 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 67 լումա։